Իմ սիրուն աղջիկներ, հավաքվեք, թեման վերաբերվում է ձեզ։ Շատ են ինձ գրում եւ ես գիտեմ շատ է տարածված մի երևույթ, որը կոչվում է ghosting։ Ghost բառից ուրվական։ Այս ինչ երևույթ է։ Ուրեմն տղաները ընկերություն են անում աղջիկների հետ, ամեն ինչ նորմալ է, մեկ էլ կորում են։ Կա տղա ու չկա, ուրվականի նման գնաց, առանց որևիցե բան բացատրելու։ Այս խեղճ աղջիկներն են գած, իրանց մեղադրում են, տեսնես ինչը սխալ ասվեցի, հետ են տալիս ամեն բառ հիշելով, բայց չեն հասկանում այտենց էլ, զանգում են, պատասխան չկա, բայց եկեք իրականում տեսնենք ինչ է տեղի ունենում։ Ուրեմն պատճառները լինում են երկուսը՝ էմոցիոնալ պատճառներ եւ հարաբերության պատճառներ։ Էմոցիոնալ պատճառներից են, ուրեմն որ տղան չի կարողանում խոսել հարաբերությունների մասին, չի կարողանում ասել, որ մի բան իրան ձեռք չի տալիս ու թողնում հեռանում է, վախենում է երևի վիրավորի աղջկան։ Հաջորդ պատճառը վախ մտերմությունից։ Շատ լավ է, մեկ էլ մի հատ բզիկ է, ամուսնության անուն է լսում կամ ինքն է մտածում, բա որ ամուսնանանք, բա որ ես իմ ազատությունը կորցնեմ եւ այլն, ու սենց ծլկում է։ Հաջորդ պատճառը կարող է լինել կոչվում է կապվածության խուսափող տիպ։ Այսպիսի մարդիկ չեն դիմանում էմոցիոնալ մտերմությանը, հա, եւ իրանց ավելի հարմար է դիստանցիա պահել, այսինքն սառն են այս մարդիկ, էլի չեն ձգում, որ աղջիկը ինչ որ էմպաթիա առաջարկում եւ այլն ու կորչում են։ Հիմա հարաբերությունների այդ պատճառները որոնք են, ուրեմն տղեկ կարող է կորցրած լինի հետաքրքրությունը, մало ли что, ու ծլկում է։ Հաջորդը կարող է հայտնվել ինչ որ մեկը ու վախենում է էլի վիրավորելու համար, ասի, որ գիտես իմ կյանքում կա ինչ որ մեկը։ Մյուսը կարող է ինքը դժվար բանը ժամանակներ է ապրում, ընտանիքում խնդիրներ կա, ստրես է ապրում, դեպրեսիա, ինչ որ էմոցիոնալ sense կաչելիներ ապրում եւ չի կարողանում այդ ամենի մասին ասի կամ էլ մտածում է, որ չէ, ես տղամարդ եմ, չպետք է լացեմ ու թողնում հեռանում։ Հիմա ինչ անել։ Սիրուններ ջան, իմ աղջիկներ, ուրեմն առաջին հերթին երբեք ձեզ չմեղադրեք։ Խնդիրը ոչ թե նրանում է, որ դուք արժեքավոր չեք, այլ նրանում է, որ տվյալ տղեն անհասուն է, հասունության շատ ցածր մակարդակում է գտնվում, պատասխանատվություն չունի։ Հաջորդը ինչ արեք, մի դեմ տվեք այդ տղուն պատին, չէ պետք է ասես ինչ ա եղել, պետք է ասես ինչ ա եղել, չէ, հանգիստ բաց թողեք։ Հաջորդը ամբողջ ուշադրությունը կենտրոնացրեք ձեր վրա, որ հեշտ լինի իր մասին չմտածել եւ ձեր հույզերի վրա կենտրոնացեք։ Ինչ անեմ, որ սահմաններս պահեմ, որ իրան չհիշեմ։ Եվ կարող եք մի հատ թեթևակի գրել։ Իմ համար շատ կարևոր է, որ դու պատասխանես։ Եթե դու իրոք չես ուզում, որ մենք շփվենք, ասա, որ մենք այս ամենը ավարտենք։ Եթե պատասխան չկա, հանգիստ բաց թող։ Այո, ցավոտ է, բայց ժամանակի ընթացքում ամեն բան կանցնի։